Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, չափազանց կարևոր հարց են քննարկում կառավարության կառուցվածքի հետ կապված և տեսլականը արդյունավետության հետ կապված անվերջ կարելի է խոսել, բայց ըստ էության մնում է հիմնավոր, որպես այդպիսին, ոչ միայն քաղաքական գործիչների համար, այլ մեր երկրի քաղաքացիների համար կոնկրետ փաստերը, և այո, շատ կարևոր է, որ մենք մանրակրկիտ քննարկենք և կարողանանք ամենաարդյունավետ և ճիշտ լուծումը գտնենք։ Իմ գործընկերները արդեն մի քանի անգամ ներկայացրեցին և ասցին, այո, մենք այս ձևով, այս տեսքով կառավարության կառուցվածքը չենք արձանագրում, որ կարող է լայնածավալ գործնություն ծավալել, արդյունավետ գործնություն ծավալել։ Մի քանի պարզ պատճառներով մի քանի օրինակներ հնչեցին, չեմ կրկնվի, բայց նոր օրինակներ էլ կան, ինչի հետ կապված կներկայացնեմ։ Այս ամբյոնից նաև հնչեց, որ հստակ ուսումնասիրություններ են իրականացվել, և եթե իրոք այս ուսումնասիրությունները այդքան հստակ են և ճշգրիտ են, ուրեմն ներկայացրեք, խնդրում եմ, հարգելի պարոն Զելնալյան, կառավարության որպես հավաքական կամքը արտահայտող այս պայդրությամբ ներկայացուցիչ, որքան գումար է այս գործընթացով տնտեսվելու, որքան աշխատատեղ է կրճատվելու, հետագայի հետ կապված աշխատատեղերի մասով ինչպիսի օպտիմալացման և ինչ այլընտրանքային մոտեցում է լինելու, արդյոք այս գումարի տնտեսումը հետագայում պետք է ներկայացվի, որպես մենք նոր խնայողություն է սա, որպես այդպիսին, բայց ներկայացնենք ինչ-որտեղ բյուջեում ավելացում կամ ինչ-որ նմանատիպ ձևով, որովհետև նախկին կառավարությունների հետ կապված, քանի որ պարբերաբար հին ու նոր ասվում է, նաև ասեմ նման արատավոր փորձը այնուամենայնիվ ներկայացրել է։ Եվ այնուամենայնիվ չեմ ուզում այս խոսքով, այս մտքով ինչ-որ մեկի մոտ կարծիք ձևավորվի, թե աշխատանքի տեղավորման ինչ-որ գործակալության կամ գործի կարևորությունն է, ոչ արդյունավետությունն է ամենակարևոր։ Եվ միգուցե հարցը հրետորական հնչի, բայց մենք եկեք հասկանանք այդ ոլորտների հետ կապված, միգուցե հենց պետական պաշտոնյաներն են թերացել և նրանց է պետ փոխել, ոչ թե ամբողջ նախարարությունը փոխել։ Ոլորտի պատասխանատուները, նախարարությունը ըստ էության քաղաքականություն մշակող և իրականացնող մարմին է։ Եվ միգուցե հենց այդ խնդիրը ոչ թե նախարարության բովանդակության մեջ է, այլ կադրերի մեջ է։ Սրա մասին ինչի համար չենք խոսում։ Գյուղատնտեսության մասին շատ խոսվեց, Հայաստանի Հանրապետության 36.61%-ը գյուղաբնակ է։ Այնուամենայնիվ Հայաստանում շուրջ 60% մշակողերի չի մշակվում։ Հիմա այս ոլորտի հետ կապված պետական քաղաքականությունը մոտեցումը ինչպիսին է լինելու։ Ընդ որում, ուզում եմ ձեզ նաև մեկ օրինակ էլ բերել, մշակույթի հետ կապված մեր գործընկերուհին բերեց, շատ տեղին նաև կարծում եմ օրինակ էր։ Ես էլ բերեմ նաև օրինակ չկրկնվելու համար գյուղատնտեսության հետ կապված, որ 2000 թվականին թիվ 202 որոշմամբ գյուղատնտեսության նախարարությունը միացվել է ՀՀ բնակ օգտագործման նախարարությանը և հետագայում անարդյունավետ գործունեության պատճառով ևս հետո տարանջատվել է, որպեսի գործունեությունը ծավալվի։ Հարգելի ընկերներ, ստեղ կարևորագույն հանգամանք կա, ոչ թե խոսենք ձևից, այլ խոսենք բովանդակությունից։ Եվ արձանագրելով ներկայիս խնդիրները, հետագայում մենք կառավարության որպես նաև ներկայացուցիչներ կանխատեսումներ այո պետք է նաև տեղի ունենան հնարավոր արդյունքները, ինչ զարգացումներ են մեզ սպասում այս կամ այն ոլորտի հետ կապված։ Միմիայն դնել, որ ասել սա ամենալավագույն մոդելն է, ամենաճիշտ ձևն է, կոնկրետ փաստերով ներկայացրեք, ինչն է ձեզ այդ լավատեսությունը հաղորդում, ինչ ակնկալվող արդյունքներ ունենք բոլոր ոլորտների հետ կապված։ Եվ քանի որ ստեղ տարաձայնությունների ընդդիմության և իշխանության մասով որոշակի տարաձայնություններ հնչեցին, ըստ էության այս քննարկման բովանդակությունը արդյունավետ կառավարություն ունենալն է, արդյունավետ մեխանիզմներ ունենալն է, որի սպառողը լինելու են մեզանից յուրաքանչյուրը և մեր երկրի ժողովուրդը, որ մեզ վստահության քվե տվել։ Եվ այս համատեքստում, քանի որ նախկինը մերժելով ներկայի մասին ենք խոսում, ընդդիմությանը նույնը նախկին տված լծակները վերահսկողության առումով, նոր կառավարությունը ինչ նոր լծակներ է նախատեսում ընդդիմությանը վերահսկողության առումով։ Շնորհակալություն ուշադրության համար։